Ինչպես են ասում, եկեղեցում պէտք չէ աղօթել, պէտք է եւ շատ, բայց ամենուրեք այնպիսի կամքով, ինչպիսին Աստուած է պահանջում մտքի համար։ Քանի որ սենեակ մտնելով եւ դռները փակելով եւս կարելի է աղօթել ի ցոյց մարդկանց, եւ դռներ փակելը ոչ մի օգուտ չի տայ։ Տես, ինչպես է եւ այստեղ տարբերութիւնը ցոյց տալիս, որպէս զի երեւան, ասում է, մարդկանց։ Քանզի մի այնպիսի ուղղութիւն է կամենում կարգել, որ դռները փակելուց առաջ նախ փակեն մտքի դռները, որպէս զի բոլորովին հեռանան ունայն պարծանքներից։ Լաւ է ամենուրեք հեռանալ այդպիսի ախտից, մանաւանդ աղօթքների ժամանակ, քանզի եթէ առանց այն էլ վրիպում ենք եւ այս ու այն կողմ զարնւում, եթէ այդպիսի ախտով աղօթքներին մօտենանք, ինչպէ՞ս կը կարողանանք ստանալ հայցուածները, որ խնդրում ենք։ Եթէ մենք կարիքաւորներին, որոնք աղաչում են, չլսենք, ապա Աստուած, ում աղաչում ենք, ինչպէ՞ս կը լսի։ Ոչ թէ մարմնի կեցուածքով եւ մեծաձայն խօսքերով, այլ կամաւոր յօժարութեամբ աղօթք մատուցենք։